Մեր համախոհներով եւ ընկերներով առաջի 1-2 շաբաթը մենք ոչինչ չենք ուղարկում, որովհետեւ Հայաստանում եւ պատկան մարմիններից եւ դեսպանատան միջոցով մեզ բոլորից հասցրել են այդ մեսիջը, որ պետք է ավելի կենտրոնացված աշխատենք եւ ամբողջովին այդ եւ գույքը եւ ապրանքը եւ գումարը փոխանցվի կամ պետությանը կամ հիմնադրամի հաշվին։ Իմ գործունեության վերմով էլ ստացվել է այնպես, որ Ռուսաստանի համարյա թե բոլոր մարզերի համայնքների հետ անընդհատ կապի մեջ ենք եւ եղել եմ, այսպես ասած, այդ կապող օղակը Հայաստանի եւ համայնքի ներկայացուցիչների հետ եւ եղել եմ այդ ինֆորմացիան իրենց տրամադրողը, որ ճիշտ է գումարը ուղարկել հիմնադրամին եւ ճիշտ է ապրանքը նվիրատվություն անել պետությանը։ Բայց անցնելով մի մոտ 2 շաբաթ ժամանակ, երբ հասկացանք, որ այն ամենը, ինչ փոխանցում ենք եւ հիմնադրան եւ ուղարկում ենք Հայաստան, զինվորը ունի 2 շաբաթ անց ունի այդ նույն այդ խնդիրները եւ բաճկոների եւ մնացած հարցերի, բայց հասկանալը, որ ամեն օրը դա հաշիվը ամեն օր կարող ենք ունենալ ավելի քիչ քանակով եւ իրավունքներ եւ զոհեր։ Դրանից հետո փորձել աշխատավոր, այսինքն մենք մեր ուղարկած ապրանքը ինքներս այստեղ ստանանք եւ ինքներս հասցնենք մինչեւ մեր զինվորներին եւ այն ապրանքը հումանիտար, որ նախատեսված էր տեղահանված ժողովրդին, հասնենք այդ տեղահանված ժողովրդին, բայց ցավոք ոչ բոլոր, հա, մեր համայնքները ունեն հնարավորություն այստեղ գալու, ոչ բոլոր համայնքները հնարավորություն ունեն ԶԼՄ-ների միջոցով եւ բարձրացնելու այդ խնդիրների մասին, ինչից օգտվում են այսօրվա մեր այն բոլոր մարմինները, ովքեր պատասխանատու են եւ հաշվետու են մեր Սփյուռքի առաջ, բոլորի մոտ կա նույն հարցը, եթե հումանիտար գծով էր այն ամենը, որ մենք բոլոր քաղաքներից այն թվերը, որ ասեց բատալը, համարյա թե նույն քանակությամբ բեռնատարեր են եկել Ռուսաստանի տարբեր համայնքներից եւ ամբողջ պատերազմի ընթացքում, եթե մենք ուղարկում ենք այդ ամբողջը, ինչու մենք ստիպված ենք մի քանի օր անց բացի հիմնադրամից մեր կամավորներին, բարեկամներին գումար ուղարկել, որ նույն ապրանքը գնեն տեղում եւ հասցնեն եւ տեղահանվածներին, եթե սնունդա հագուստային ինչ որ իրանք արդեն ուղարկել են Բեռնատարում, մի հատ էլ պետք է գնեն Հայաստանում, որտեղ այն ուղարկածը չի հասնում։ Այն բոլոր փորձերը եւ մեր կողմից, հա, ընթացքում պատերազմի ընթացքում փորձել ենք եւ դիմել եւ այնին բարձրացնելը, որ եկել է ապրանք եւ ոչ միայն Ռուսաստանից, տվեք բաժանը կամպայն, պարտադիր չէ կոնկրետ մեր ուղարկած բեռը, բայց նույն այդ պոզիցիաները հագուստ եւ այլն, որպեսզի մենք կարողանանք, որովհետեւ պատասխանատվություն ենք, ես մի քանի հազար փախստականի տեղահանված մարդկանց խնդիրներն ենք լուծում։ Եվ ստացվեց այնպես, որ հոկտեմբերի կեսից արդեն այստեղ էի մեր կամավորներ ընկերների հետ Մոսկվայից, այդ օրվանից սկսած ամբողջությամբ նույն այդ ապրանքը սկսել են գնել Երևանում, որպեսզի հասնենք մինչև մեր տեղամտի մեկ ապրանք մենք չենք կարողացել ստանալ։ Միգուցե լոգիստիկայի խնդիրներ ունեցել, միգուցե աշխատողների պակասությունն են, բայց դա նույն ձևի նույն խնդիրն է, որ նույնն է, ինչ յուրացնել, եթե հարցիատերը չի ստացի ապրանքը եւ այդ ապրանքից կախված էր մարդկանց։ Դե իրենք են պատասխանատու դարձնել ու իրացնել։ Ինչ փաստ կա, որ փաստային որ մարկած այս չինը շրջանակը չի ազդել։ Գիտեք, կարմա դեսը ոչ թե մենք պետք է ապացուցենք, որ չի հասել, այլ իրենք պետք է ապացուցեն, որ հասել է, որովհետեւ մենք դա արել ենք, դա մեր կողմից, ասենք, մեր պարտականությունը չէ, հա, եթե պարզ ասենք, հա, մենք ինչպես բադալ նշեց, շատ մարդիկ եմ տեսել, որ իրոք են շինարարության մեջ աշխատող հավաքարար մարդիկ մոտենում իրենց վերջի գումարներն են տալիս, ասում են՝ մի բան գնեք մեր կողմից ուղարկեք Հայաստան, եւ այսօր մենք ընդամենը պահանջում ենք մեկ հասարակ բան, հաշվետվություն։ Արեք ինվենտարիզացիա, գույքագրում արեք, մեզ ներկայացրեք, ասեք ժողովուրդ, այսքան բան մենակ իմ հաշվարկով մոտավորապես 25000 զրահաբաճկոն Ռուսաստանից է եկել։ Այսինքն ստացվում է մեր բանակ ընդառաջ զրահաբաճկոն չի ունեցել։ Խնդիրը այստեղ դատական պրոցեսը չի։ Մեզ ընդհանրապես չի հետաքրքրում դատական պրոցեսը։ Մեզ հետաքրքրում է կոնկրետ կան մարդիկ, ովքեր որ բերել են, ուղարկել են այստեղ ապեդիլոնի քանակությամբ ապրանք։ Թող մի հատ մեր կառավարությունից մի մարդ դուրս գա, չգիտեմ դա ում կորոշեն, թող դուրս գա, ասի գիտեք ինչ է խառնվել իրա ժողովուրդ ջան, խեք Սաղաթելը գոռում ասում ապրանք չի, տեղ չի ասը, տեղ չի ասը, ընդամենը 10000 բրոնի ժիլետ եք դուք ուղարկել, ինչ եք ուզում, մենք էլ նայենք տենանք, եթե ունենք 50000 բրոնի ժիլետի ուղարկած թղթաբանություն, բերենք ասենք չէ դուք խափում եք,
Eskana, kam, Iran Karwasmana, Hitsun Statzel, Bachenk Hassel, Tarekjan, Karivel, Genum Chassel, Menke Matatzen Problem, Kantira, Mega Daila, Kantiri, Tchi Hassel, Etemengapran, Kuwarke, Lenkuchi, Ganz Hassel, Mertarekin, Daila, Kantir, Ulema, Patas, Hana, Duka, Chedra, Amar, Etkan Mart Korsering, Etkan Taha Korsering, Etkan Achber, Met Amena, En Negaet Snoch, Met Asga, Serunda, Voski. Daran war ich da wetzin. Arans Bronzschilde, Arans Kasko, jevarans Manatsas Banner, Wunastats. Am ist der Spassumeng Himnadramacho, Tamusacho, Tames Voschmekitz Acho, Pechit, Hond Hamenas, Kaniat, Bronzschilde, Ekel, Moskweiz, Kaniat, Kasko, Ekel, Moskweiz, Kaniat, Ekela, Imine Moskwa Kahak, im Beschenversen, Mambuch, Jaschkara, Pechit, Making Brenk, in Hamburg, Mekivera, Senkesia, Mega, wo Mespetka Irok, Haskanal. Պատճառով չի հասել այդ ապրանքը մեր տղեկին։ Հիմնադրամի գումար փոխանցելու նպատակը դա զինվորին օգնելուն է։ Հենց իրենց լոզունգներ դրացել առաջնագծին, դե չգիտեմ ինչ օգնել։ Բոլորը, ովքեր հնարավորություն չունեն, մեր գործը մի քիչ հեշտ էր Մոսկվայում, այսինքն այդ հնարավորությունը ունենք այդ ապրանքները գտնելու։ Մարդիկ տարբեր մանավանդ այն երկրներում, որտեղի հետ լոգիստիկա չկար Հայաստանում այդ պանդեմիայի պատճառով, այդ մարդիկ իրենց վերջին ունեցվածքը փոխանցել են հիմնադրամի հաշվին, այն նպատակը, որ մեկ օր շուտ զինվորը ամեն ինչով ապահոված լինի։ Իսկ այս ասում եմ, ոչ այդ ուղղությամբ են աշխատե, ոչ հիմնադրամի գումարն է օգնել զինվորին օր առաջ ամեն ինչով ապահովել, ոչ ու մեր ուղարկածը, ոչ էլ այն, ինչ որ իրենք խոսում են ասել ու եղել են պետական գնումներ։ Որ ասում են, իրենք հայտարարեցին, եթե զրահաբաշխոններ լինել, չգիտեմ ինչեր լինել, մենք այսքան զոր չենք ունենա։ Փաստորեն դեռ պիտի հասկանանք, եթե չգիտեմ, 20%-ն է, 5%-ն է, գուցե դրա համար են որ մենք փորձել են։ Այո, ոչ ունենք, ասենք եկեք, ուղարկեք, չունենք։ Բախը լավ ղեկավարն է գա, այդ Սփյուռքի վստահություն վերականգնելը շատ դժվար է։ Եթե մենք այսօր պարզ չներկայացնենք իրականությունը, հաշվետվությունը, ու եթե կան մեղավորներ, մեղավորները եթե չպատժվեն, դրա համար հետագայում շատ դժվար է մեր Սփյուռքի հետ փորձել ինչ-որ համագործակցություն անել, որտեղ այդ կարգի, այդ մասշտաբների ուղարկած օգնությունը, եթե մսխվել է, եթե չի ծառայել իր նպատակներին, դրանից հետո խոսել ինչ-որ Սփյուռքի ներուժի, Սփյուռքի հետ համագործակցության, Սփյուռքի օգնության, դա լրիվ անհետություն կլինի։